6 կիլոգրամանոց կայլի անում Սիմոն Մարտիրոսյանը եւ նա ուղիղ 1 կիլոգրամ կգերազանցի Զազու լինին երկամարտում ու կապահովի արծաթե մեդալը։ Խնդրեմ։ Արծաթե մոտեցում Սիմոն Մարտիրոսյանի համար։ Ներքևում շատ հստակ է։ Եվ վերևում Պայլեպեցի պահում է գրանցելու են։ Որևէ խնդիր չտեսա ես եւ այո, բրցավարները վառում են սպիտակ լույսը 3-ն էլ։ Վառում են սպիտակ Սիմոն Մարտիրոսյանը 247 կիլոգրամով